Մարտի 28-ին անցկացվող ակցիայի մասին եմ ուզում ասեմ։ Մարտի 28-ին DMM թիմը կազմակերպում է լուր ակցիա Սահմանադրական դատարանի դիմաց, նախ որովհետև հարգելով Սահմանադրական դատարան ինստիտուտը մենք փորձում ենք հնարավորինս չխոչընդոտել Սահմանադրական դատարանի աշխատանքը եւ լինելով լուր չի նշանակում, որ մենք այդ օրը ասելիք չենք ունենա, կունենանք ասելիք, դա կլինի պաստառների եւ այնի տեսքով, որի մասին կիմանաք հենց Սահմանադրական դատարանի դիմաց արդեն։ Համա 12-ից ես հավաքվում ենք Սահմանադրական դատարանի մոտ եւ լրության գաղափարը նաեւ որ մենք չենք ուզում խանգարենք Սահմանադրական դատարանի աշխատանքին եւ զուտ լրություն ասելով դա է։ Մենք մնալու ենք լուր եւ ոնց որ սեվակը ասեց պաստառների միջոցներով նաև հերթական մեր կրեատիվ, այնպես ասած, գաղափարով մենք նաև ցույց տանք մեր ասելիքները։ Գեգոր Պետրոսյան, հիմնականում ունենք երկու հիմնական ուղերձ։ Առաջին ուղերձը ուղղված Սահմանադրական դատարանին անաչառ որոշում կայացնելուն, և երկրորդ ուղերձը մեր լրությամբ ուզում ենք նաև ցույց տալ, քանի որ վերջերս շատ եղան այդպիսի միջադեպեր, որ պետք է օրինակ ծառայենք և ինչ-որտեղ պահանջենք, որ պետք է հարգել Սահմանադրական դատարանի ինստիտուտը և ճնշումներ չգործադրել ընդհանրապես այստեղ դատարանների վրա։ Եվ մի ուրիշ հարց, որ լրությամբ, որպեսզի չխոչընդոտվի աշխատանքը, չհետաձգվի նիստը և ավելորդ անգամ չսպասենք հարցի վերջնական լուծմանը։ Կներեք, ես ներողություն ավելեմ, որ այդ օրը դեմ նախաձեռնությունը միայն այդ ակցիան ունի։ Ամսի 28-ին, որովհետև հետաքրքրական օր է հանրության համար, մի շարք, ինչպես մամուլից ենք տեղեկանում, մի շարք ուժեր ունեն կազմակերպած որևէ միջոցառումներ այս կամ այն միջոցառում, ինչը նորմալ է սահմանային լայն ազգականք ունեցող խնդիրի և բնական է, որ հանրության տարբեր շերտեր և ուժեր, որոնք հանրության այս կամ այն շերտներ կարող են ներկայացնել, ունեն իրենց ասելիքը և միջոցառումներ են կազմակերպում։ Դա շատ նորմալ է, սա ինչ-որ մի աշնորային դաշտ չէ, բայց ուզում եմ շեշտել, որ ուղղակի ձեզ նրանով իրերը ճիշտ անունով անվանեմ և հանրությունը թյուրիմացաբար որևէ միջոցառում մեկ ուրիշ միջոցառման փոխարեն չեն գալի, դեմ եմ նախաձեռնությունը, կոնկրետ ամսի 28-ին ունի մեկ միջոցառում, դա հենց 12, ինչպես ընկերներս նշեցին, 12-23-ին Սահմանադրական դատարանի դիմացը, որից հետո դեմ եմ նախաձեռնությունը որպես նախաձեռնություն որևէ այլ միջոցառման այդ օրը չմասնակցելու, իսկ նախաձեռնության յուրաքանչյուր անդամազոտ քաղաքացի յուրաքանչյուր միջոցառման կարող է բնական դա մասնակցել։ Միթե թե հումորային այդպես հավելում, ուրեմն մեր ամսի 22-ի ակրի ժամանակ մի քանի դրոշ է պակասել ու նաև Դավիթի ասելով մենք նաև մեկ անգամ երկրորդ հաստատում ենք այն փաստը, որ մենք անելու ենք ամսի 28-ին ժամը 12:30-ից մեր ակցիան և մեր դրոշները, եթե ինչ-որ մեկ ուրիշ ակցիաներում կլինեն, դա զուտ կորել է մի քանի դրոշներ, մենք դիմանանքում մոտ է և կընտրենք այդ վերադարձնել։ Սահմանադրական դատանից միակ բանը, որ կարող ենք ակնկալել, դա սահմանադրությանը համապատասխան որոշում։ Բայց հավատում եք, որ ինքը հետևի Սահմանադրական դատարանը սահմանադրությանը։ Չեմ ուզում այս բանը ասեմ, հավատում եմ թե չէ, ակնկալում եմ այդպիսի որոշում, ուզում եմ հավատամ։ Հավատը շատ նեղ անձնական ինքը երևույթ է, յուրաքանչյուր անձ իր հավատը ունի, իր հավատի չափը, բայց ակնկալիքը կարծում շատ ավելի ըստ իստեղին բառը, ակնկալիքներ ունենք, կտեսնենք որքանով դրանք կարդանում։ Ասեմ ես, ուրեմն Սահմանադրական դատարանը ոնց որ վերջի կետն է, որ մենք կարող ենք դիմել, դրանից հետո արդեն մենում է մեր քաղաքացիների անհանգստության միջոցները։ Քաղաքացիական անհանգստություն ասելով մենք չենք հասկանում միայն փողոցների շրջափակելը, որովհետև դա կառավարության համար հեշտ լուծելի, այսինքն կբերեն ոստիկանական ուժ, կհանեն փողոցից և դրանով ոնց որ պայքարը կավարտվի փողոց փակելու առումով։ Ուրեմն մենք մտածել ենք այլ տարբերակներ, որոնք կլինեն շատ ավելի դժվար լուծելի, դրանց մասին ես պահին չենք ուզում խոսենք, բայց Սահմանադրական դատարանի որոշումից հետո դրանց մասին կասենք և գործի կդնենք այդ միջոցները, որոնք կբերեն հարցի լուծման արդեն։ Նախորդային ազգային ժողովում կառավարության աշխատակազմի ղեկավար Վաչե Գաբրիելյանը հայտարարեց, որ ձեզ կոչ է անում խոսել առանց նախապայմանների, իրենք պատրաստ են հանդիպել, քննարկել բոլոր կետերը, սակայն ձեր նախապայմանը, որ պարտադիր բաղադրիչը հանգի նոր քննարկեք, իրենք չեն ընդունում։ Ինչպես կարծեք դուք նախապայմանների խոսելու։ Ուրեմն եթե ես չեմ տեսնում ինչ-որ նախապայմանի հարց, ամբողջ
ամբողջ հարցը նրա մեջ է, որ մենք պահանջում ենք պարտադիրը հանել։ Եվ մեր պայքարը սկսվել է հենց այդ բաղադրիչի վերաբերյալ։ Եվ նախապայմանի հարց չի կարելի սա որպես նախապայման ընդունել։ Հավելում եմ ընկերոջս, քաղաքական քաղաքացական շարժման ստեղծման առաջին իսկ օրվանից դեմ կարճ մեր անվանումն է, այդպեսի գրանցած կառույց չկա, բայց ամբողջական անվանումը հետևյալ է՝ դեմ 5% պարտադիր կենսաթոշակային պահումներին, այսինքն ոչ մի գաղտնիք չկար այդտեղ, և բոլոր գիտեք, որ ոչ պարտադիր սկզբունքով օրենքը գործել էր, եթե չեմ սխալվում 50-ից պակաս կամավոր մարդիկ կային, որ ընտրել էին, և այս հասարակական հնչողությունը ստացավ այն բանից հետո, որ պարտադիր բաղադրիչը անցա օրենքի ու ստացավ, և հասարակ քաղաքացիներ սկսեցին պայքարել դրա դեմ, հենց պարտադիր բաղադրիչի դեմ, այսինքն ոչ մի անակնկալ այստեղ չկա, մենք առաջին իսկ օրվանից պայքարել ենք պարտադիր բաղադրիչի դեմ։ Պարոն Գաբրիելյանին մի բան խոսք պիտի ուղեմ, դա մեր նախապայմանը չէ, և ժամանակ է, որ կառավարության ներկայացուցիչ աշխատակազմի ղեկավարը նախարար համաձայնող մարդը հանրության պահանջ դիտարկում է նախապայման։ Այն որ սա հանրության պահանջն է, ես կարծում եմ ոչ մեկի համար ապացույցի կարիք չունի, որովհետև անգամ երկրի առաջին դեմքի նախագահի հայտարարությամբ դա հավաստել 80%-ը դեմեմ, ինչ խոս ես դեռ կասկածեցա կարող 80%-ն եւ ասել որ ավելին։ Ընդունենք 80%-ը։ Այսինքն եթե կա հանրային պահանջ եւ պետությունն իրեն ժամանակությամբ փոխարկել է ժողովրդավար պետություն, այդպիսին է մեր ժամանակությամբ փոխարկված ժողովրդավար պետության մեջ հանրային պահանջը, դա աքսիոմա է, հրամայական է, ոչ թե նախապայման, որին պիտի բանակցել ու որոշել։ Գնում ենք նախապայման, թե չէ մենք լոբիստական խումբ չենք, սա շահերի փոքրիկ խումբ չի, լոբինգ չենք իրականացնում, որ իրենք էլ մեկ ուրիշ խումբ լոբիստական նստենք նախապայմանները արժե դնենք կամ չդնենք։ Սա հանրային պահանջ է, սա դեմի նեղ ինչ-որ խմբակային պահանջ, և դեմում են հանրությունն ամբողջ, որը պայքարում է այս օրենքի պարտադիր բաղադրիչի դեմ, իսկ հանրային պահանջը անվանել նախապայման ես կարծում եմ վիրավորական է և ոչ կորեկտ։